Բարձրորակ գորգեր մատչելի գներով, կարար, փափուկ շքեղություն հաղորդեք ձեր բնակարանին։ Առաջին դեպքի եթերում, բարև ձեզ։ Այսօր դուրս կգանք Երևանից, կտեսնենք ինչ է կատարվում մարզերում, ինչ հետագիծ է թողել համաճարակը մարզերում, ինչպես են աշխատում մարզպետարանները արտակարգ դրության պայմաններում, ինչ քայլերով են ամենակարևորը իրականացվում կառավարության աջակցության ծրագրերը, որովհետև բոլորիս էլ պարզ է, որ խոցելի խմբերը մարզերում ավելի շատ են, քան մայրաքաղաքում։ Կլսենք այսօր Տավուշի և Արագածոտնի մարզպետներին, Հայկ Չոբանյան Տավուշի, Դավիթ Գևորգյան Արագածոտնի մարզպետներ, բարև ձեզ։ Նախ բերեք ընդհանուր գծերով հասկանանք այս պահին ինչ պատկեր է մարզերում, հարգելի Հայկ, սկսենք ձեզանից, համաճարակային պատկեր ինչպիսին է ձեզ մոտ։ Շնորհակալություն հնարավորության համար, ուրեմն ես կարծում եմ, որ Տավուշը բավականին ամուր դիմագրավում է այն ուրեմն մարտահրավերներին, որ այսօր կա, եւ ընդհանուր առմամբ իրավիճակը կայուն է։ Մենք այսօրվա դրությամբ ունենք 8 վարակագիր, որոնք գտնվում են համապատասխան բժշկական հաստատություններում, աշխատում ենք, որպեսզի, այսպես ասած, տեմպը չթուլացնել, օրեցօր մարդիկ մի քիչ ավելի են ինտեգրվում աշխատանքային process-ին, որը վատ չէ, իհարկե դա ուրեմն կարգավորման շրջանակներում է, դրանք այն ոլորտներն են, որոնք որ կարող են աշխատել։ Այսինքն ներողություն, տնտեսական սահմանափակումները այնպիսին չեն, ինչպիսին մայրաքաղաքում։ Չէ, սահմանափակումները բոլոր տեղերը նույն կերպ են, բայց քանի որ մենք գյուղատնտեսական շրջան ենք եւ գյուղատնտեսությունը ամենամեծ մասն է կազմում տնտեսության, ի սկզբանե, այսինքն այդպիսի խիստ սահմանափակումներ չեն եղել այն առումով, որ մարդիկ շարունակել են իրենց առօրյա աշխատանքը, բացի դրանից անցած շաբաթներին լրացուցիչ ոլորտներ եւս ազատվեցին, գիտեք, ուրեմն մասնավորապես շինարարության ոլորտը, իսկ այսօր մենք ունենք եւ պետական եւ մասնավոր շինարարական ծրագրեր, թվում սուբվենցիոն ծրագրերով, ճանապարհաշինական եւ այլն, որոնք վերագործարկվել են բոլորը եւ բոլորը աշխատում են, եւ մենք փորձում ենք պետական եւ մասնավոր եւ մենք փորձում ենք այդ աշխատանքային միջավայրում հնարավորինս կանոնակարգենք, որպեսզի պահպանվեն բոլոր կանոնները եւ սոցիալական հեռավորության եւ այլ ուրեմն կանոնակարգերի ներքո, որոնք արդեն բոլորս անկիր գիտենք, թե ինչպես պետք է անենք, եւ կարող եմ ասել ի պատիվ մեր ժողովրդի, որ բավականին բարձր կարգապահությամբ եւ բարձր պատասխանատվությամբ են մարդիկ։ Երևանը մի քիչ զգոնություն ընկել է։ Անկեղծ ասած, էապես է տարբերվում այն վիճակը, որ մենք ունենք օրինակ Տավուշի մարզում եւ այն ինչ որ մենք տեսնում ենք Երևանում։ Դուք մեկ առանձնահատկություն ունեք, շփվում եք Բագրատաշենի հետ։ Այո, դա մեր ի սկզբանե համարվում էր մեր խոցելի կողմերից մեկը, որովհետև դա արտաքին աշխարհի հետ ամենամասսայական շփումն է։ Մենք օրական այսօր ընդունում ենք 200-ից ավելի բեռնատար մեքենաներ եւ բնականաբար բոլոր վարորդները անցնում են համապատասխան զննություն։ Ի սկզբանե դա իրականացվում էր նոյեմբերյանի բժշկական կենտրոնում, այսօր ուղղակիորեն դա իրականացվում է տեղում եւ ըստ անհրաժեշտության վարորդները ուղարկվում են համապատասխան բուժհաստատություն եւ հատուկ հսկողություն են տեղ իրականացվում, բոլոր մեքենաները ախտահանվում են։ Վերջերս մենք մի խնդիր լուծեցինք կառավարության մակարդակով իհարկե, մենք մինչև վերջերս շուրջ 200-250 ուրեմն հերթեր ունեինք ավտոմեքենաների բեռնատար, որոնք մեկնում էին Հայաստանից, բարեբախտաբար այդ խնդիրը լուծվեց, դա կապված էր եւ Վրաստանի իրավիճակի հետ եւ Լարսի ուրեմն ընթացակարգերի հետ։ Այո, բայց արդեն մի քանի օր է մենք բացարձակ կուտակումներ չունենք, եւ դա երկու կողմից էլ, դա մեզ համար շատ մեծ առավելություն է, որովհետև դա լուրջ ռիսկ էր այդ հատվածում, Բագրատաշեն Պտղավան հատվածում էր հիմնական։ Այսինքն բեռնափոխադրումների մեր բնականon ռիթմը վերականգնվել է։ Օրական մենք ունենում ենք 200-ից մի փոքր ավել կամ պակաս եւ ելք եւ մուտք, որը որ ընթացիկ, այսինքն որը չի փոխվում, որը նշանակում է, որ այնուամենայնիվ բնականon ռիթմը գոնե արտահանումների վերականգնված է, որտեղ արտահանումները մենք ամբողջությամբ
հսկողության տակ ենք պահում, մենք որևէ մեքենա հերթի մեջ չունենք։ Մի բան էլ եւ խոսքը տանք Դավիթին, այդ 8 վարակագիրը շղթան ուսումնասիրել եք, ինչ ճանապարհով են։ Բոլոր ճանապարհները ուրեմն պարզ են եղել մեզ համար, թե որտեղից են եկել, ու բնականաբար առաջին փուլում դա եղել է արտաքին եւ հիմնական մուտքերը եղել են արտաքին կողմից, բայց մենք ունեցանք մի դեպք, որի ճանապարհը չկարողացանք գտնել, բայց բարեբախտաբար արդեն որոշակի ժամանակ է անցել եւ հետագա ուսումնասիրությունները, այդ թվում իր առաջնակի շփումների հետագա ուսումնասիրությունը ցույց տվեց, որ մենք որևէ լուրջ խնդիր չունենք եւ վարակագիր դարձան իր ընտանիքի անդամները միայն բարեբախտաբար բոլորի վիճակը լավ է։ Հիմա այո բժշկական հաստատություններում են։ Դեպքերը բնավ չեն, Էջմիածնի, Չալենցավանի, հիմա էլ Վարդենիսն է հայտնվել այդպես։ Կարծում եմ, որ նման չեն, որովհետև մենք այդպես բուրըն ժայթքում չենք ունեցել, ավելի շատ լոկալ է եղել եւ դրա պատճառներից մեկը նաեւ այն է եղել, որ եւ մասնավորապես մենք բանկում դեպք ունեինք, եւ բանկում եւ այն վայրերում, որտեղ այդ մարդիկ աշխատել են, պահել են որոշակի կանոններ հենց իրենց աշխատանքի, իրենց կյանքի ընթացքում եւ այդ պատճառով այդպես մեծ տարածում չի գտել։ Բացի դրանից, մենք ի սկզբանե առաջին իսկ փուլում վարակագիր բոլոր խմբերին մեկուսացրեցինք մեր հյուրանոցներում եւ կարծում եմ դա եւս մեզ հնարավորություն տվեց, որպեսզի ավելի կասեցնենք հետագա շղթան։ Ինչ կա արագացոտնում։ Կարևորը վարակագիրների թիվը ինչպիսին։ Ասեմ, վարակագիրների թիվը վերջիներին շատ չի փոխվել, մինչ այս պահ ունենք 31 հաստատված դեպք եւ մեր 31 հարկասոց չկա մինչ այս պահը։ Նրանցից 19-ը արդեն բուժվել են եւ վերադարձել են իրենց մշտական բնակության վայրեր, 12-ը շարունակում են բուժվել։ Ամենևին ցանկանալով ավելորդ հանգստություն, տալ կարող եմ ասել, որ դինամիկան մարզի կտրվածքով բավականին լավատեսական է եւ կարողանանք լավատեսության հույսեր պահել, եթե այս տեմպերը շարունակվեն։ Արագացոտ անմիջական շփում ունի մայրաքաղաքի հետ, դուք այդ ռիսկի տակ եք կարծես թե, չէ՞։ Այո, այդ ռիսկի տակ ենք նաեւ մենք Շիրակի, Արմավիրի, Կոտայքի հետ, այսպես ասած, խաշմերուկ ենք հանդիսանում, այդ շփումը շատ է մեր մարզով լինում։ Մենք կարող եմ մի բան ասել, որ ունեցել ենք դեպքեր, որոնք շատ ռեալ, շատ լուրջ վտանգ ունեին շատ լայն տարածում ստանալու, որովհետև դեպքեր ունեցանք հիմնարկներում, որտեղ բավականին մեծ անձնակազմ կար եւ բավականին մեծ շփում կար գործի բերումով, բայց ի պատիվ ՀՎԿ-ի մեր մարզային ստորաբաժանումների, աշտարակի մասնավորապես բժշկական կենտրոնի մեր գործընկերների շնորհիվ շատ արագ կարողացանք շրջանակը պարզել եւ իզոլացնել այդ շրջանակը, ում պետք էր մեկուսացնել, ում պետք էր ուղարկել թեստավորման եւ անպատասխան ինֆեկցիոն հիվանդանոց եւ կարող եմ ասել, հաշվի առնելով վտանգը եւ ունեցած ցուցանիշները բավականին լավ արդյունք ունեցան։ Մարզային ելքեր մուտքերը հիմա վերահսկվում են ամենօրյա, հա։ Ոստիկանություն։ Ես քիչ առաջ եմ եկել եւ ամեն անգամ անցնել դառնալուց ես ուշադիր եմ լինում, նաեւ մեր ոստիկանները շատ անգամ են տեսնում, երբ որ ես անակնկալ այցելում եմ այս կամ այն հենակետ ոստիկանության եւ նրանց հետ միասին տեսնում եմ, թե ինչպես են ընթանում ծառայությունները։ Այսինքն սա այն ինչ պետք է արվի։ Այո, կարծում եմ մենք գտել ենք այդ լավագույն բալանսը, ոչ ավելորդ խստության, ոչ էլ ավելորդ հանգստության։ Մենք ճիշտ բալանսն ենք գտել, հնարավորության սահմաններում թույլ տալ կյանքը որ շարունակվի այնքանով որքան կարելի է։ Այդ թվում եւ գյուղատնտեսական աշխատանքները։ Այո, իհարկե, ես առիթներ ունեցել եմ սրա մասին խոսելու։ Ի տարբերություն քաղաքի գյուղերում գիտենք, որ զբաղվածությունը հիմնականում գյուղատնտեսական աշխատանքների մասով է եւ գյուղատնտեսական աշխատանքների մեկնարկը օգնում է բազմաթիվ խնդիրներից խուսափել, որ մենք ունենում ենք։ Այդ սովորական դարձած գյուղերում, գյուղամեջերում կուտակումները չեն լինում։ Երբ որ մարդիկ դաշտերում, այգիներում աշխատում են, երեկոներն են առաջանում այդ։ Նույնիսկ երեկոները դրանք ավելի են քչանում, երբ որ մարդիկ հոգնած աշխատանքից գալիս են, շատ անգամ ցանկություն էլ չեն ունենում հավաքվելու։ Իհարկե մեր ավանդույթները կոտրելը մի քիչ բարդ է, բայց ի պատիվ մեր
Նկատի ունեք հարսանիքներ, թաղումներ։ Չէ, նույնիսկ այդ հավաքույթները, նույնիսկ ինչ որ մի նորություն քննարկել, այսօր լուրերով էս ինչը տեսանք, աշխարհում էս ինչն է կատարվում, հավաքվեն քննարկեն, բայց ի պատիվ մեր բնակիչների ես իսկապես կարող եմ ասել, որ դրանք հնարավորինս սահմանափակում են, իսկ երբ որ ինչ որ դեպքեր են լինում, ես ինքս գնացել տեսել եմ, նրանք ըմբռնումով են մոտենում, ոչ մեկ չի ասում, չէ, ես պետքա մնամ, ես պետքա խոսեմ ընկերոջս հետ, նրանք հասկանում են, որ դա մեր համար չի, դա մեր բնակչության համար է, հենց առաջին հերթին նրանց համար է։ Այսպեսով մարզպետարանների այս իրավիճակում հիմնական անելիքը ո՞րն է։ Դուք առավոտ ինչով եք զբաղվում։ Բացի այն, որ ձեր հիմնական աշխատանքն է։ Ընդհանրապես ուզում եմ ասեմ, որ նախ մեր հիմնական աշխատանքը բացարձակ չի քչացել, ավելին ավելացել է։ Հա, ես մի բան ասեմ, ես կարծում եմ, որ այսինքն այն ինչ որոշված էր պետական ծրագրեր տարվա կտրվածքով, բոլոր աշխատանքները լիարժեք իրականացվում են։ Ավելին ասեմ, քանի որ մենք աշխատում ենք հիմնականում առցանց եւ մեր աշխատակազմերը հիմնականում աշխատում են տնից, հիմա որոշ առումով նույնիսկ ավելի է արդյունավետացել աշխատանքը, որովհետեւ մեր աշխատանքային առօրյայում երբեմն ոչ էֆեկտիվ բաղադրիչներ կան, որոնք որ խանգարում են։ Բանը պիտի հասնի նրան, որ ձեր աշխատակազմերը պիտի կրճատվեն։ Բանը պիտի դրան հասնի երևի թե, բայց ես ավելի շատ արդյունավետության բարձրացման կողմնակից եմ։ Ես կարծում եմ, որ եւ հատկապես այսպիսի իրավիճակներում կարծում եմ դա ավելի լավ երևաց, որ իսկապես մարզպետարանները կարևորագույն դեր են խաղում մեր ոչ միայն ռեգիոնալ զարգացման առումով, այլ ընդհանրապես մեր երկրի տնտեսության զարգացման, կայունության եւ հատկապես այսպիսի արտակարգ իրավիճակներում գործելու, որովհետեւ հիմա ըստ էության մարզի ամբողջ գործընթացները կառավարվում են մեկտեղից, իհարկե համագործակցության բոլորի հետ եւ ոստիկանություն ժամանակին եղել է հակառակ կարծիքը, որ դրանք ստեղծվել են որպես այլ նպատակով եւ հիմա կառավարման համակարգում ավելորդ օղակ են համարվում։ Մենք կարող ենք ասել, որ հիմա ինչ որ ձև, ինչ որտեղ նոր չէ, բայց հատկապես այս իրավիճակում մենք վերագործարկվում ենք մեր նոր տեսակներով, նոր որակներով, գործնեության նոր ուրեմն երանգներով ի արդյունավետություն մարզում իրականացվող ծրագրերի։ Մենք օրինակ մի օրինակ բերեմ, տնտեսական զարգացման եւ տնտեսական ծրագրերի առումով երբեք մարզպետարանները ոչ միայն այսչափ, այլ գրեթե ներգրաված չեն եղել։ Իսկ այսօր մեր մոտով ուղղակիորեն անցնում են ցանկացած ներդրումային ծրագրեր։ Մենք ուղղակիորեն գնում ենք մարդկանց մոտ ցանկացած պետական աջակցության ծրագրի ներքո։ Գիտեք, հայտարարված է տնտեսական, սոցիալական եւ հատկապես տնտեսական ծրագրերի առումով մենք փորձում ենք ամեն մեկի հետ խոսել, զրուցել, համոզել ինչ որտեղ, հետաքրքրել մարդկանց, աջակցել, որպեսզի կարողանան իրենք այս հնարավորություններից օգտվեն։ Եվ ես հիմա հասկանում եմ, որ իրականում այնպես չի, որ մարզպետարանի ուժերը, մարզպետարանի աշխատակազմը մեծ է։ Մենք շատ ավելի մեծ ծավալի, շատ ավելի մեծ ճակատ կա աշխատանքի, որը պետք է զբաղեցնենք։ Դե այդ ճակատը հիմա կարծես բացվում է, որովհետև գաղտնիք չի, որ մարզերից շատ մարդիկ գնում են արտագնա աշխատանքի, գարունը բացվելուն պես եւ մենք բավականին արդյունավետ, այսպես ասած, համագործակցություն ունենք դրսի աշխարհի հետ, մանավանդ Ռուսաստանի, եւ այդ տրանսֆերտները օգնում էին Հայաստանում։ Հիմա դա կտրվել է։ Բայց այստեղ խնդիրը մարզպետարանները հատկապես կարծում եմ այդ խնդրին պետք է բախվեն։ Կան մարդիկ, ովքեր հիմա հետ են վերադառնում, կան մարդիկ, ովքեր չեն գնացել։ Սա ինչ վարդության խնդիր է ձեզ համար։ Տեսեք, հենց այդ խնդիրը լուծելու համար, նաեւ այդ խնդիրը լուծելու համար մեր քաղաքականությունը հստակ է։ Կապիտալ ծախսերը պետք է ամեն ինչ անենք, որպեսզի կատարվեն եւ նույնիսկ շատ մասերով մենք կարող ենք ակնկալիք ունենալ, որ նախատեսված միջոցները կավելացվեն։ Մարզերի հետ կապված առաջին հերթին պետք է նշեմ սուբվենցիաները, որոնք կոնկրետ մեր մարզում վերջին 2 տարիներին գրեթե եռապատկվում են ամեն տարի։ Այսինքն եթե 18 թվականին մոտ 400 միլիոն դրամ էր, անցած տարի մոտ 1.5 միլիարդ, այս տարի արդեն 4 միլիարդից մի փոքր ավել։ Եվ հենց այդ աշխատանքներում մենք գիտենք, որ մեր արտագնա աշխատանքի գնացող հայրենակիցներից շատերը հենց շինարարության ոլորտում են աշխատում։ Եվ կա կարծիք, որ այդ աշխատանքի մեկնում է մեծամասամբ որակյալ աշխատուժը։ Եվ մենք կարծում ենք, որ պետք է օգտագործել այս հնարավորությունը եւ հենց այդ որակյալ աշխատուժին նաեւ ներգրավել, որպեսզի թե աշխատանքները ավելի լավ լինեն, թե այդ մարդկանց սոցիալական խնդիրները լուծենք։ Անցած տարի մենք բազմաթիվ ծրագրեր իրագործելիս
բախվում էինք խնդրի հետ, երբ որ կապալառուները աշխատուժի խնդիր ունեին։ Սկսած բանվորից մինչև մասնագետ նրանք չէին կարողանում մարդիկ գտնել, որ գնային աշխատելու։ Էլ չեմ ասում, որ հիմա աշխատուժի ավելցուկ կլինի հաստատ, բերեք չկասկածենք դրանում, ինչպես եք վարվելու, ինչ եք անելու։ Ծրագրերը պետք է 100%-ով իրագործվեն եւ նոր ծրագրեր պետք է անենք։ Էլ չեմ ասում այն աջակցության ծրագրերի մասին, որ կան գյուղատնտեսության ոլորտում հատկապես։ Ես չասեմ ոչ մի երկրում, բայց գոնե ես չգիտեմ, թե որտեղ կան նման ծրագրեր 0%-ով վարկավորում։ Սկսած փոքրից մինչև տարբեր չափի գյուղատնտեսություն։ Մենք հիմա դրան առանձնահատուկ կգանք եւ ժամանակը ներում է, որովհետեւ կառավարությունն էլ է կարծես թե միտված, որ մենք պետք է այդ բարենային անվտանգության հարցը լուծենք եւ աններելի է Հայաստանում ունենալ մշակովի հողատարածքներ, այսպեսի, որի կեսն ենք օգտագործում ընդհանրապես, բայց դրսի հոսքը տավուշում ինչպիսին է։ Իրականում տավուշը ամենամեծ, ասպես ասենք, ամենամեծ արտագնա աշխատանքի այսպես ռեգիոններից չէ, ասենք ինչպիսին օրինակ Գեղարքունիքն է, բայց կրկին սպասարկման ոլորտը փրկում է ձեզ։ Մենք գիտենք նույնիսկ մենք գյուղեր ունենք, որ այդ գյուղացիների հարսանիքը տեղի էր ունենում Մոսկվայում, որովհետև Մոսկվայում այդ գյուղից ավելի շատ մարդ կա, քան թե այդ գյուղում կա, հա, դրանց այդ գյուղերից մեկը օրինակ Սահմանամերձ Մովսեսն է, հա։ Իհարկե ժամանակին տղաները հաջողել են եւ այսպես եւ մեծ մասը իրականում բավական հաջողակ բիզնեսմեններ են։ Հիմա կարծես թե ժամանակն է վերադարձի եւ նմանատիպ շոկային իրավիճակները մեզ ստիպում են մտածել դրա մասին։ Ասել, որ չէին մտածում, այդպես չի։ Ես էլ շատ ընկերներ, բարեկամներ ունեմ, որոնք որ ապրում են արտերկրում եւ հատկապես Ռուսաստանում եւ բոլորի մտքի մեջ էլ կար, մանավանդ վերջին տարիներին։ Գիտենք Ռուսաստանում էլ այնքան, բայց այդ քայլը կատարելը միշտ դժվար է, որովհետեւ միշտ զերոյից գնալ զերոյից ինչ որ բան սկսելը դժվար է։ Երևի թե իսկապես նաեւ այս առումով սա որոշակի առումով շանս է, որ այս թեման լինի հիմնական քննարկվող թեմաներից մեկը եւ մենք շատ ավելի հաստատակամ եւ այսպես պահանջկոտ պիտի լինենք այս քաղաքականության մեջ։ Պետք կլինի անել, ինչքան կարող եք մարսել, ինչքան ինչպիսի ներհոս կարող եք։ Օրինակ շարունակելով գործընկերոջս պատասխանը, որը վերաբերում է մեր ուրեմն կապիտալ շինարարությունների մասնավորապես շրջանակներում այս ռեսուրսի ներգրավմանը, ես կուզեմ մի բան էլ ավելացնեմ, որ ենթակառուցվածքային համակարգը Հայաստանի Հանրապետության շատ թույլ է։ Տեսեք, անցած տարի մենք առաջին իսկ ուրեմն ինտերվենցիայի ժամանակ էապես տարբերվեցինք բոլոր նախորդ տարիներից, մասնավորապես ճանապարհաշինության առումով։ Եվ այսպիսի բազմաթիվ խնդիրներ կան տարբեր ենթակառուցվածքային ոլորտներում։ Անցած տարի մենք միայն հաշվառել ենք 5 միլիարդից ավել ոռոգման համակարգերի ծրագրեր, 1.5 միլիարդից ավել խմելու ջրի ծրագրեր, միայն Տավուշի մարզում, հա։ Բայց մյուս կողմից ովքեր պետք է այս ծրագրերը իրականացնեն։ Անցած տարի մենք գրեթե չենք ունեցել ճանապարհաշինական ծրագիր, որտեղ կապալառուն միանգամից կարողացել է ապահովել այն որակական չափանիշները, որոնք որ պահանջվում են։ Այնպես որ այսօր մենք ունենք իսկապես ներուժի պրոֆեսիոնալ մոտեցման խնդիր եւ տվյալ դեպքում օրինակ եթե խոսում ենք ճանապարհաշինությունից գիտենք որ մեր շատ հայրենակիցներ դրսում հենց այդ բիզնեսներով են զբաղված եւ հաստատ տիրապետում են որակական չափանիշների իսկ հատկապես ճանապարհաշինության մեջ որակական չափանիշը առաջին հերթին դա տեխնիկական հագեցածությունն է անցած տարի Հայաստանի Հանրապետությունը մտել ավելի շատ տեխնիկա ճանապարհաշինական քան թե նախորդ տարիներին եւ եղել են ընդհանրապես տեխնիկական ներդրումներ, որոնք մինչև այդ չեն եղել, հա եւ մենք շատ ուրախ ենք դրա համար, որովհետեւ այդ տեմպը անընդհատ շարունակվելու եւ անընդհատ մեծանալու է եւ ես կարծում եմ, որ մեր հայրենակիցները, որոնք որ վերադարձել են, վերադառնում են, պիտի վերադառնան, որոնք չեն գնացել այս տարի արտագնա աշխատանքի, մենք իրենք պետք է նախ իրենք այդ նախաձեռնությունը եւ համարձակությունը ունենան փորձել մտնել այս ոլորտները եւ մենք էլ փորձում ենք հավատացեք, այսպես անհատ, այսինքն համայնք գյուղ աշխատելով այս մարդկանց գտնել եւ ներգրավել այս աշխատանքների մեջ։ Եվ ես լավատես եմ։
Ես լավատես եմ, որովհետև իսկապես այս մարտահրավերին պետք է նայել նաև հնարավորությունների տեսանկյունից։ Մարզերում այդ չգրանցված աշխատող խնդիրը չկա, չէ՞, դուք ոնց որ թե։ Դե եթե հաշվի առնենք, որ ժողովրդի մեծ մասը ներգրաված է գյուղատնտեսության մեջ, այո, ծավալային ավելի փոքր է այդ առումով, որովհետև դա գյուղատնտեսական աշխատանքը դա ինքնազբաղվածություն է ավելի շատ, դա այլ ձևակերպված չէ, դա այլ տիպ է համարվում, դա ինքնազբաղվածություն է համարվում։ Իհարկե, երևի թե համամասնորեն ամեն տեղ այդ երևույթը եղել է։ Ես կարծում եմ նաև, որ այս իրավիճակներում մարդ դուրս չմնա, եթե կա որևէ բան։ Գիտեք, որ շատ վատ դեր է խաղացել այս առումով, օրինակ ընտանեկան նպաստերի համակարգը, երբ որ մարդիկ չէին ցանկանում աշխատանքի տեղավորվել, որպեսզի կարողանան օգտվել ընտանեկան նպաստներից։ Այստեղ մեծ դեր է խաղացել նաև, այսպես ասենք, պայմանական անլեգալ աշխատանքը, օրինակ ինչպիսին Տավուշում եղել է անտառատությունը, որը որ Փառք Աստծո կարծես թե վերջ դրեցինք անցած տարի մենք դրան, այսինքն դիվերսիոն օրերը անտառ։ Այո, եւ այդպիսի շոկեր դեմ, որոնք որ էական փոփոխություն չի վերածնվում, ինչպիսի սոցիալական բաներ լինի։ Ես կարծում եմ, որ պետք է մենք ուղղակի զգոնությունը չկորցնենք եւ հատկապես նման իրավիճակներում, երբ որ մենք սկսում ենք այլ խնդիրներ ունենալ, այդ զանգվածը կարող է օգտվել իրավիճակից եւ փորձել շահարկել, բայց մենք թույլ չենք տա ամեն դեպքում։ Բայց ամեն անգամ պետք է բացատրել, որ սա սոցիալական խնդիր չէ, որ այդ անտառը Հայաստանի ապագայի անտառն է, այդ սրությամբ պետք է դնել։ Շատերը մտածում են, խանգարում են մարդկանց ապրել, բայց դա չէ խնդիրը։ Դա մշակութային խնդիր է, մտածողության խնդիր է, դաստիարակության խնդիր է։ Շատ բարի։ Գանք հիմա ամենակարևորին, դուք արդեն հողերի հաշվառում ունեք, արած թե այս տարին գոնե ինչպես պետք է վարվեք դրանց հետ, հատկապես այն հողերի հետ, որոնք չեն մշակվել տարիներ շարունակ, հասկանալի պատճառով։ Մարդը գնացել է դուրս աշխատելու, անմշակ թողել է կամ միջոցը չի ունեցել դա անելու։ Տեսեք, հողերի հաշվառումը ես մի քանի առիթներ եղել է ասելու, հստակ ոչ մեկ չի կարող ասել։ Դա առաջին հերթին խնդիրը հողի հողատեսքի եւ փաստացի օգտագործման բազմաթիվ տարբերությունների մասին է։ Փաստաթղթերով մենք ունենք շատ այգիներ, որոնք գոյություն չունեն եւ հակառակ այգիներ, որոնք իրականում այգիներ չեն։ Այդ մասով ընդհանուր պատկեր ունենալը բարդ է։ Հստակ պատկեր։ Որ արած բան է, հա։ Իհարկե դա ժամանակին շատ կոնկրետ նպատակներով արված գործողություններ են, որովհետեւ տարբեր մոդելները այդ գործողությունների շատ հետաքրքիր տեղեր են թողել տարբեր համայնքի ղեկավարների եւ այլ բարձրաստիճան պաշտոնյաների, ինչ շահադիտական նկատառումներով դրանք անել։ Բայց ունենք այն, ինչ որ ունենք, եւ այնպես որ հիմա պետքա դրան անդրադառնանք, մենք այս ամբողջ ընթացքում մինչեւ այս անդադ աշխատել ենք այդ ուղղությամբ եւ բավականին լավ տեսքի ենք բերել։ Հիմա շատ ավելի լավ պատկեր ունենք, բայց այնուամենայնիվ մենք հստակ պատկերացում ունենք, թե նախորդ տարվա, նախորդ տարիների համեմատ ինչքան ակնկալիք ունենք տարբեր տեսակի մշակաբույսերի հետ կապված եւ այս պահի գնահատականը գոնե այն է, որ մենք նվազում չենք ունենա։ Բայց մեր նպատակն է ոչ միայն պահել նախորդ տարվա տեմպերը, դրանք ավելացնել, անկեղծ պետք է ասեմ, մի Կանագածոտնը Ցորենի մարզը, եթե Ցորենի, բայց գարի ավելի շատ են ցանում, գարին ավելի թող լինի գարի, բայց մենք մեր ունեցածով պետքա չբավարարվենք։ Մի խնդիր կա պարտանյութի հետ կապված, Վրաստանում ներողություն Դավիթ, ինչ պարարտանյութ, հիմա այս արտոնյալ վարքերը ինչ արդյունավետությամբ են իրացում։ Գյուղացին օգտվում է դրանից, որպեսզի նոր հողատարածք մշակի, չէ՞։ Մեր ամբողջ խնդիրը դա է, ապահովել այդ հանգամանքը։ Իհարկե, մենք բազմաթիվ դեպքեր ունենք, ովքեր մեծացնում են իրենց ծավալները, զրոյից են սկսում գործունեություն ծավալել։ Եվ վարկերից օգտվում են այդ նպատակով։ Եվ իհարկե վարկերից օգտվում են այդ նպատակով։ Տեսեք, անդադ մեր ընդդիմադիրները ասում են, որ սև ցուցակներից հանելը պետք է։ Իհարկե դա շատ պոպուլար արտահայտություններ է, շատ ականջահաճո արտահայտություն, բայց մի հատ եկեք հասկանանք սև ցուցակների հիմնական մասերը ինչի արդյունքում են ձևավորվել։ Իհարկե ես չեմ բացառում, որ բիզնես հաշվարկների մեջ սխալ են եղել, բայց մի ահռելի մաս են կազմում այն մարդիկ, ովքեր գյուղատնտեսական նպատակով վարկը վերցրել են եւ այլ խնդիրներ են լուծել, սոցիալական, ուսման վարձի, չգիտեմ, տարբեր խնդիրներ են լուծել,
բոլորս հասկանում ենք սոցիալական խնդիրներ կան եւ դրանք լուծելն է պետք շատ հաճախ մարդիկ լավ ուրիշ չի որ գնացել են ամենատարածված էժան վարկը վերցնում են թանկ վարկն են մարում դա էլ կա օրինակ վարկը վերցնում չգիտեմ մենք բազմաթիվ ես բոլորի վրա չեմ ուզում ես տարածեմ բայց վերցնում օրինակ մեքենա են առնում եւ ամենևին այդ մեքենան չեն օգտագործում այդ վարկը մարելու համար եւ խնդիրը ժամանակները գնացել են արդեն ինձ թվում է հավատացեք եթե մենք գնանք իմ կարծիքով եթե մենք գնանք համատարած համաներման մենք շատ տեղերում նորից նույն պատկերը կունենանք իսկ մենք ինչ ենք անում մենք խթանում ենք այն մարդկանց ովքեր գործունեություն են ծավալել եւ հաջողություններ են ունեցել կամ գոնե մարդիկ ովքեր ոչ նպատակային իրենց ֆինանսական միջոցները չեն ծախսել եւ շատ անգամ ընդդիմադիր գործիչների մոտ հանդիպում եմ այսպիսի արտահայտություն որ այդ վարկերի շատ քիչ մարդիկ են օգնում չէ ամենևին այդպես չի եւ մենք բազմաթիվ հաջողված դեպքեր ունենք Տավուշը մի քիչ այլ տեսանկյունից կբախվի, չէ, այս խնդրին։ Ես կարծում եմ հատկապես այսօրվա համաշխարհային ճգնաժամի, իսկ ես համոզված եմ, որ այն ինչ որ մեզ սպասում է տնտեսական ճգնաժամի արդյունքում, դա շատ ավելի ցավալի է լինելու, քան թե երկարատև եւ անկանխատեսելի, քան թե նույնիսկ այս անկանխատեսելի համավարակի պայմաններում։ Եվ դրա համար տնտեսական զարգացումը եւ կայունությունը մեր ամենամեծ խնդիրն է եւ ամենամեծ մտահոգությունը պիտի լինի այն առումով, որ ցավոք սրտի մենք մեր տնտեսությունը դեռևս վիրուսային ձևով չենք կարողանում զարգացնել։ Այսինքն որն է վիրուսային, հա? Անցած տարի դեռևս տարեսկզբին, այսինքն մինչև տարվա կեսերը կառավարությունը հայտարարեց մի շարք գյուղատնտեսական աջակցության ծրագրերի մասին, որոնք որ շատ նման էին այս տարվա ծրագրերին, այս տարի 1 քայլ կամ 2 քայլ կամ 3 քայլ ավել արեցին, մասնավորապես զրոյացնելով բոլոր գյուղատնտեսական վարկերը, պետական մասնակցություն ապահովելով մինչև 30% տարբեր ուրեմն ստրատեգիական ուղղություններով, բայց անցած տարի էլ մենք սպասում ենք, որ հիմա դա կդառնա մասսայական կիրառման գործիք գյուղական շրջաններում, բայց պարզվեց, որ այդպես չէ եւ մենք մեզ համար իդենտիֆիկացրեցինք, թե որոնք են հիմնական պատճառները։ Առաջին պատճառը այն է, որ բանկային երաշխիքների ապահովման խնդիր ունի գյուղացին։ Մանավանդ սահմանամերձ գյուղերը այս առումով ընդհանրապես խոցելի են, որտեղ դրան այդտեղ գտնվող սեփականությունը չի դիտարկվում որպես ապահովագրության կամ բանկերի պարագայում, որտեղ իրենք նաև որոշակի ռիսկային են համարվում։ Եվ երկրորդ իրենց այդ ակտիվի արժեքն է, ակնհայտ է, որ ինչ որ փոքր ծայրամասային գյուղի անշարժ գույքը եւ թեկուզ շրջկենտրոնի կամ մարզկենտրոնի կամ առավել եւս Երևանի անշարժ գույքը դրանք դեռ տարբեր արժեք ունեցող ուրեմն ակտիվներ են եւ դա չի կարողանում հիմք հանդիսանալ, իսկ բանկերը այսօր հիմնականում գնահատում են հենց մարդու սեփականություն հանդիսացող գույքը, ավելին ասեմ, ավելի շատ, որտեղ դա ավելի կայուն է դիտարկվում, քան թե բուն ակտիվը, պոտենցիալը տնտեսական, ինչ որ այդ տնտեսություն ունի։ Մենք այսօր պետք է այդ փոփոխությունները կարողանանք անել եւ այստեղ շատ կարեւոր դեր ունի այն, որ մենք պետքա գյուղացուն պետքա մասնագիտական, փորձագիտական աջակցություն։ Մենք տարիներ շարունակ Դե փողի հետ ճիշտ վարվել։ Մենք գիտեք, բայց շարքցնենք, կառավարությունը ստիպված է լինելու, պիտի փող լցնի գյուղացուն։ Ուրիշ քայլ չունի անում։ Հիմա տարիներ շարունակ վերացրել ենք, մենք գյուղատնտեսներ չունենք։ Մի ժամանակ մենք բոլոր գյուղերում ունենք գյուղատնտեսներ։ Մենք նույնիսկ անասնաբուժներ չունենք։ Եվ այսինքն այդ եղած ամբողջ այդ ուրեմն այդ համակարգն էլ որ ունենք, դրա արդյունավետությունը շատ ցածր է։ Այսինքն այդ դեպքում մենք պետք է նոր խորհրդատվական մոդելներ մշակենք, որը կլինի գյուղացու կողքին այնքան ժամանակ, քանի դեռ նորից կստեղծվեն այդ ենթակառուցվածքները։ Իսկ ենթակառուցվածքները ստեղծելու համար խորհրդատվական, մասնագիտական, քրիտիկական զանգ ծավալ է պետք։ Այդ ծավալը ապահովելու համար մենք պետք է 3 անգամ ավելի շատ հող մշակենք, քան թե այսօր ենք մշակում, 5 անգամ ավելի արդյունավետ մշակենք, քան թե հիմա ենք մշակում, եւ մտածենք արտահանման մասին եւ ունենանք լոգիստիկ համակարգ, մթերումների համակարգ, այսինքն այդ մեքենան պիտի աշխատի եւ մենք ժամանակ չունենք դրա համար, որովհետեւ այս համավարակը եւ սպասվող տնտեսական ճգնաժամը դա ոչ միայն մարտահրավեր է Հայաստանի եւ մեզ համար մասնավորապես, այլև ամբողջ աշխարհի համար եւ բոլորը հիմա կշտում են իրենց ձեռքերը, բոլոր երկրները եւ մենք կարող ենք հետ մնալ այդ process-ում։
Այս համատեքստում ես մի կարևոր բան կուզեմ նկատել։ Տեսեք, մենք խոսում ենք գյուղատնտեսության զարգացման մասին, դրա հետ կապված գործիքների մասին ճգնաժամային պայմաններում։ Բայց մենք այնպես չի, որ մենք նոր ենք սկսել այս ուղղությամբ մտածել։ Տեսեք, մենք որ ոլորտներին ենք աջակցում, մենք ինչ ծրագրեր ենք անում, ինչ գործողություններ ենք անում, դրանք միջ կորոնավիրուսային միջոցառումներ են։ Այո, պայմանները լավացրել են, բայց քաղաքականությունը չի փոխվել։ Եվ այդ առումով Հայաստանի Հանրապետությունը բավականին շահեկան դիրքերում է գտնվում։ Հասկանալի, Արգելե Դավիթ, այն ինչ մենք որոշել էինք անել 1, 2, 3, 4, հիմա կորոնավիրուսը ասում է, որ դուք այդ հնարավորությունը եւ ժամանակը այլևս չունեք։ Պետք է թռիչք ավելնել, որովհետեւ վաղը եթե մենք X քանակի արյուր ենք ներկրում, չէ, որբիսի մեր ունեցած Y-ի հետ ինքնաբավության սահմանը հասնենք։ Հիմա չի բացառում վաղը այդ Y քանակը դրսից չլինի, ճիշտ է, կա այդ վտանգը եւ մենք բարենային անվտանգության, այսպես ասած, ամենաբարձ շեմին մոտենանք։ Ամբողջ խնդիրը այստեղ է, փողը գնում է գյուղատնտեսություն այս խնդիրը լուծելու համար։ Ես դա նկատի ունեմ, որ մենք այդ դանդաղկոտության շեմը կամ աստիճանաբար էվոլյուցիոն, այսպես ասած, գյուղատնտեսության շնչառությունը վերականգնելու բաց ենք թողել, կորոնավիրուսը ասում է, որ անցեք գործի, արագ արեք այդ ամեն ինչը։ Այո, եւ կան բազմաթիվ խնդիրներ այդ հարցերը լուծելու համար, եւ այդ խնդիրները եղել են եւ կան եւ լինելու են, բայց մենք պետք է կարողանանք հաղթահարենք։ Մեր հողերը կտրտված են։ Անջատ մեր այդ հողերի տերերի մի մասը չկան, այստեղ չեն, Հայաստանում չեն եւ այլն, եւ մենք պետք է համարձակություն ունենանք կոոպերացիոն ծրագրեր իրականացնելու։ Համայնքների խոշորացումը դա այդ խնդիրը չի լուծում։ Համայնքների խոշորացումը մասամբ լուծում է այդ խնդիրը, որտեղ դա հնարավորություն է տալիս նաեւ միջբնակավայրային տնտեսությունների, դա հնարավորություն է տալիս նաեւ ավելի բարձրորակ կառավարման, որովհետեւ այդ խոշորացման արդյունքում նաեւ կարող ենք լավ մենեջերներ ունենալ։ Նայեք, օրինակ խոշորացված համայնքի X գյուղի գյուղապետը եւ ուրեմն X համայնքի գյուղապետը դրանք տարբեր բաներ են, որտեղ այդ գյուղապետը ընտրվում է եւ որպես կանոն մինչեւ հիմա ընտրվել են մարդը, ով որ ամենամեծ ուրեմն բարեկամությունն է ունեցել, այդ գյուղի ամենամեծ ցեղն է եղել եւ այլն։ Հիմա մենք հնարավորություն ունենք գյուղապետ նշանակելու այն մարդուն, ով որ լավագույնը կարող է այդ գյուղի զարգացման ծրագրերը իրականացնի։ Այսինքն տարբերություն այն ժամանակ, որտեղ այն ժամանակ մենք ընտրություն, այսինքն մեր ընտրությունը ժողովրդին էր, էլի ընտրում էր, բայց հիմա կարող է նույնիսկ սահմանվել, թե ինչ չափորոշիչներով պետք է ընտրվի, ասենք օրինակ Խաշթարակ գյուղի գյուղապետը, որը պետք է զարգացման ծրագիր պատրաստի, որի աշխատանքային իրավունքը պետք է հիմնված լինի հենց այդ ծրագրի իրականացման մեջ իր հաջողությունների կամ ձախողումների վրա։ Իդեպ հիմա ծրագիրը սարեցված է, կանգնած է խոշորացմանը։ Ոչ, վերջերս ընդամենը ազգային ժողովում համապատասխան օրենսդրական փոփոխությունից հետո արդեն Լոռու մարզում 1 եւ Տավուշի մարզում 1 Իջևանի խոշորացված համայնքների որոշումը եղավ։ Իհարկե կհետաձգվի արդեն, կհետաձգվեն ընտրությունները կապված այս իրավիճակի հետ, բայց ես կարծում եմ, որ մենք պետք է այդ խոշորացմանը եւս կամ համայնքների միավորման, ինչպես որ մենք այսօր ենք դա անվանում, այդ համայնքների միավորմանը եւս ստեղծագործաբար մոտենանք այն առումով, որ դա չպետք է ուղղակի ֆունկցիաների, ուրեմն տեղափոխում լինի, ուրեմն գյուղապետից բոլոր ֆունկցիաները դեպի համայնքապետին, այլ պետք է ներդաշնակ, այսպես ճկուն աշխատանքի բաժանում լինի նպաստ արդյունավետ աշխատանքի, համագործակցության, օպերատիվության, չգիտեմ, գյուղի, քաղաքի զարգացման, համայնքի զարգացման, վերջապես այդ շրջանային մոտեցումը բոլորս գիտենք, որ իսկապես դա ճիշտ էր եւ աշխատում էր։ Երբ որ ես օրինակ մինչեւ մարզպետ դառնալը այդքան խորությամբ չէի պատկերացնում, թե ինչքան է դա խորը նստած։ Հետո ես հասկացա, որ դա մի ամբողջ ենթակառուցվածք է, օրինակ Շամշարինի շրջանը, որտեղից ես եմ, հա, ասենք կա քաղաք, կան 17 գյուղերը եւ դրանք բոլորը փոխկապակցված են իրար հետ։ Այդ քաղաքում գտնվում է արդյունաբերությունը, գյուղերում գտնվում է գյուղատնտեսությունը, այդ քաղաքում ուրեմն գտնվում են ծառայությունները եւ հիմա նույնիսկ այդպես է, սոցիալական ծառայությունները, ԶԱԳՍ-ը, ոստիկանությունը, պասպորտ սեղանը եւ այլն, բոլորը գտնվում են այդտեղ, չէ՞, այսինքն մեկը այդ մարդիկ փոխկապակցված են այդ շրջկենտրոնի հետ եւ եթե մենք կարողանանք ճիշտ ներդաշնակ ձևով կառուցենք այսօրվա նոր միավորված համայնքի
ուրեմն կոնցեպտը այնպես, որ ինքը նպաստի ընդհանուր համայնքային զարգացմանը, դա շատ ավելի հետաքրքիր է, քան թե այդպես բաժանելի, որտեղ մինչև հիմա ես ինձ ոչ միայն Տավուշ գյուղից եմ համարում, այլև Շամշադինցի եմ համարում, եւ մենք դա նույնիսկ մշակութային նշանակություն ունի։ Եվ սպանդանոցների այդ գործարկման շեմը պահպանվում է, մնում է ուժի մեջ։ Այս պահին գոնե փոփոխություն չկա դրա հետ կապված եւ չեմ կարող ասել փոփոխություն կլինի թե չէ, բայց ընդհանուր մի բան կարող եմ ասել, եւ սպանդանոցները եւ մեր գյուղատնտեսական ծրագրերը դրանք մի նոր նշաձող են գյուղատնտեսության մեջ։ Այո, ճգնաժամը կարող է ժամանակավոր սպանդանոցների մասին չի խոսքը։ Ինչ որ մի բանի մասին մեզ ստիպի մտածել մի քիչ ավելի երկար, մի քիչ փոխել ծրագրերը, բայց ընդհանուր գլոբալ իմ կարծիքով պետքա ծրագրերը չփոխվեն։ Եվ այդ նշաձողը, որ մենք սահմանել ենք, մենք պետքա վերջապես դրան հասնենք։ Այլ պարագայում գյուղատնտեսության զարգացման մասին խոսել, այդ ուղղակի կդնեն խոսքեր։ Եթե մենք մի նոր որակի չբերենք, առօրյա աշխատանքները կազմակերպելուց, ինչպես իմ գործընկերը նշեց, մեր գյուղատնտեսությամբ զբաղվողների գիտելիքները բարձրացնելու ուղղությամբ։ Էլ չեմ ասում, որ տոհմային անասնաբուծություն, նոր մշակաբույսերի մշակում եւ այլն։ Շնորհակալություն եւ ձեր համայնքներում առողջության նշաձողը միշտ բարձր մնա, հեռու մնացեք վարակագիրների, այսպես ասած, պիկային թռիչքներից, դա ձեզանից է կախված, շնորհակալություն, որ եկաք, Հայկ Չոբանյանն էր առաջինի տաղավարում եւ Դավիթ Գևորգյանը։